Միացյալ ազգերի կազմակերպությունը հիմնվել է 2-րդ համաշխարհային պատերազմի ավարտին 1945 թվականին 51 պետությունների անդամակցությամբ։ Այժմ ՄԱԿ-ի անդամ երկրների թիվը 193-ն է, դրանց թվում և Հայաստանը, որ ՄԱԿ-ի անդամ դարձավ 1992 թվականի մարտի 2-ին։ Եվ այս օրերին Նյու Յորքում տեղի ունեցող Միացյալ ազգերի կազմակերպության 72-րդ գագաթնաժողովին Հայաստանը մասնակցում է նախագահական մակարդակով։ Գագաթնաժողովում Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին ուղեկցում էին Հայաստանի արտաքին գործոց նախարար Էդուարդ Նալբանդյանը, ՄԱԿ-ում Հայաստանի Հանրապետության դեսպան Զոհրաբ Նացականյանը եւ այլ պաշտոնատար անձինք։ Նախագահ Սերժ Սարգսյանի ելույթը գագաթնաժողովի սրահում լսելու էին եկել նաև Նյու Յորքում գործող հայկական կազմակերպությունների պատվիրակները, Էջմիածնական և Կիլիկիո թեմի հոգևոր առաջնորդների գլխավորությամբ։ Իսկ նախագահությունում նստած էր Մովսես Աբելյանը, ՄԱԿ-ի Security Council դիրեկտորը։ Սերժ Սարգսյանը այս բարձրագույն անվանումից ելույթ է ունենում 5-րդ անգամ, ամեն անգամ առաջ քաշելով հայության հուզող խնդիրները։ Սերժ Սարգսյանը իր խոսքը սկսեց նշելով, որ 2017 թվականին լրացավ 25-ամյակը Հայաստանի անդամակցությանը Միացյալ ազգերի կազմակերպությանը։ Հայաստանի Հանրապետության նախագահը այս տարի դարձյալ անդրադարձավ Ղարաբաղյան հակամարտությանը, խոսեց հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի մասին, անդրադարձավ Սիրիական պատերազմին եւ այդ համատեքստում Հայաստան ներգաղթած Սիրիահայերի հիմնախնդիրներին։ Հայաստանի Հանրապետության նախագահը Նյու Յորքից մեկնեց հենց նույն գիշեր։ Կայինե Քոչարյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորքից։